Բարի օր, ուրախ եմ ողջունել բոլորի TEDCamp 2020 շրջանակներում։ Ես Լուսինե Աղաբեկյանն եմ, ներկայացնում Ծնողի դպրոց Հայաստան, Parenting School Armenia կազմակերպությունը։ Ծնողի դպրոցում մենք հոգեբանների, մանկավարժների, բժիշկների, քնի մասնագետի թիմով փորձում ենք աջակցել ծնողներին զարգացնել իրենց ծնողավարության հմտությունները և մեծացնել ավելի երջանիկ և ավելի առողջ երեխաներ։ Մասնագիտությամբ հոգեբան եմ, մոտ 7 տարի աշխատել եմ կրթության ոլորտում որպես դպրոցի հոգեբան, աշխատելով տարական միջին և ավագ դպրոցներում, և աշակերտների, և ուսուցիչների, և իհարկե ծնողների և դպրոցի ադմինիստրացիայի հետ։ Ներկապահին նույնպես կապված եմ կրթական համակարգի հետ, ինքս դասավանդում եմ համասարանում հոգեբան ուսանողներին, ինչպես նաև շատ եմ աշխատում երիտասարդների և ծնողների հետ։ Այսօր միասին խոսելու ենք ինչ այլընտրանքներ կամ պատժին և ինչպես արդյունավետ խրախուսել թեմայի մասին, փորձելու ենք միմյանց հետ հասկանալ, թե ինչ է ընդհանրապես պատիժը, ինչու է անհրաժեշտ կիրառել պատժին այլընտրանքներ, ինչ այլընտրանքներ ընդհանրապես կան, և խրախուսանքի որ ձևերն են հատկապես արդյունավետ։ Եկեք սկսենք, նախ կարճ փորձենք հասկանալ, թե ինչ է իրենից ներկայացնում պատիժը։ Շատ երկար խորը սահմանումներ չեմ ուզում տալ, պարզապես կուզենայի նշել, որ պատիժն ազդեցության ձև է, որը կիրառվում է համընդհանուր ընդունված նորմերը խախտողների նկատմամբ։ Եվ կուզենայի մի հարց տալ, ինչն է դրդում մեզ մեծահասակների, տվյալ պարագայում ուսուցիչների, մանկավարժների, պատժել երեխային։ Պատասխանները շատ տարբեր կարող են լինել, սակայն փորձել ենք դրանք խմբավորել երեք հիմնական կետերի մեջ։ Առաջինը, մենք մեծահասակներս ունենք վախ, որ եթե երեխայի անցանկալի առարկը չպատժենք, այն կխորանա, կբարդանա և հետո այլևս դրա հետ գործ ունենալ չենք կարողանա։ Երկրորդը, դա այլընտրանքի բացակայությունն է, և մենք մեծահասակներս պարզապես չգիտենք ուրիշ ինչ անենք։ Ես ինքս բազմիցս ականատես եմ եղել իրավիճակների, երբ ուսուցիչը պատիժ է կիրառում, որովհետև պարզապես չի կողմնորոշվում, թե այդ իրավիճակում ուրիշ ինչ կարող է ինքն անել։ Եվ դաստիարակելու, սովորեցնելու միտումը, մենք մեծահասակներս համոզված ենք, որ պատժելու միջոցով կարող ենք երեխային ինչ-որ բան սովորեցնել և իրեն ինչ-որ մի հարցում դաստիարակել։ Սակայն կուզենայի տալ նաև երկրորդ հարցը. Իսկ ինչ է զգում երեխան, ում պատժում են։ Եվ այս հարցին պատասխանելու համար կուզեի ձեզ խնդրել, հիշեք ձեզ փոքր տարիքում։ Հիշեք, երբ ձեր ծնողները, ձեր ուսուցիչները ինչ-որ պատժի միջոց էին կիրառում ձեր հանդեպ, ինչ էիք զգում։ Նորից պատասխանները շատ տարբեր կարող են լինել, մի քանի հաջող հանդիպող կետեր կասեմ. բարկություն, զայրույթ, ատելություն, ցասում, վրեժ խնդիր լինելու ցանկություն, օրինակ, երբ երեխան ասում է, դե ինձ պատժեցիք, մյուս անգամ ավելի վատ եմ անելու, դե կտեսնենք, դեռ ինչ եմ ձեր գլխին վերելու, հուսահատություն, մեղավորության զգացում, երբ երեխան մտածում է, որ ես մեղավոր եմ, ես վատն եմ, ինչու այդպես արեցի, թերարժեքություն, ինձ մոտ ոչինչ չի ստացվում, ես չեմ կարող, ես չեմ կարողանա և այլն։ Չբռնվելու միտում, այ այս անգամ բռնացրեցիք ինձ արտագրելուց, ոչինչ, մյուս անգամ ուրիշ ձև կարտագրեմ ու միևնույնն է դուք չեք իմանա, և այլն։ Այս զգացողությունները շատ են և տարբեր են իհարկե ըստ իրավիճակի, ըստ երեխայի առանձնահատկությունների և այլն, սակայն եթե փորձենք ամփոփել, հիմնականում գերակշռում են բացասական հույզերը։ Այստեղից ինձ մոտ առաջանում է երրորդ հարցը. արդյոք երեխան, ով ունի այս բացասական զգացողությունները, բարկությունը, ատելությունը, մեղավորության զգացումը, թերարժեքությունը, ի վիճակի է իր մեջ այնքան ուժ, այնքան ռեսուրս գտնել, որ վերլուծի իր առարկը, մտածի իր սխալների մասին և փորձի դրանից դասեր քաղել։ Չէ՞ որ պատժելու նպատակն ամենևին այն չէ, որ երեխան իրեն վատ զգա, բացասական զգացողություններ ունենա։ Մենք պատժում ենք, որպեսզի երեխան կարողանա մտածել իր առարկների մասին և փոխել իր վարկը։ Սակայն խնդիրը նրանում է, որ պատիժը այդ նպատակին հիմնականում չի ծառայում,
հա, քանի որ եթե մենք պատժում ենք երեխային եւ իր մոտ առաջացնում ենք թվարկված բացասական զգացողությունները, երեխան պարզապես հնարավորություն չի ունենում գիտակցելու սեփական արարքը, ափսոսելու գործած արարքի համար, մտածելու այդ արարքի մասին եւ այն շտկելու մասին։ Հա, երեխան փաստորեն ունենում է բացասական զգացողություններ, փորձում է հաղթահարել դրանց, սակայն դա որևէ ձևով իրեն դրանք չեն օգնում մտածել սեփական արարքի մասին եւ փորձել փոխել սեփական արարքը։ Հետևաբար մենք կարող ենք այսպես ասել, որ պատիժը իրականում մեր այն նպատակին, որն ուղված է բարքը փոխելուն, հիմնականում չի աշխատում, քանի որ այն ավելի շատ շեղում է երեխային բուն արարքից, ավելի շատ երեխային կենտրոնացնում է այդ առաջացած բացասական հույզերը հաղթահարելու վրա եւ շեղում է այն բուն արարքից, խանգարում է երեխային կենտրոնանալ այդ արարքը շտկելու մտքերի կամ գործողությունների վրա։ Սակայն այստեղից ես կառաջանա եւս մեկ հարցը, եթե պատիժը չի աշխատում, այդ դեպքում ի՞նչ անենք։ Եվ այսօր մենք հենց սրան ենք վերելու մեր քննարկումը եւ խոսելու ենք պատժի այլընտրանքների մասին, քանի որ պատիժը հիմնականում չի բերում մեր ուզած նպատակին, եկեք հասկանանք ինչ այլընտրանքային միջոցներ կարող ենք կիրառել երեխայի անցանկալի բարքին արձագանքելու համար։ Մի շարք հմտություններ միասին կքննարկենք, սակայն նաև այստեղ ուզում եմ շեշտադրել, որ երբ մենք ասում ենք, որ պատիժ կիրառելու փոխարեն եկեք այլ ընտրանքներ կիրառենք, սա ամենևին չի նշանակում, որ երեխայի արարքը պետք է մնա անպատասխան։ Կա շատ մեծ տարբերություն պատժի եւ երեխայի վարքին արձագանքելու միջեւ, եւ արձագանքել ամենևին չի նշանակում երեխայի վարքը թողնել անհետևանք։ Երեխան անպայման պետք է զգա եւ գրի իր արարքի հետեւանքները, սակայն պարտադիր չէ, որ դա արվի պատժի ձևով։ Հետևաբար մենք քննարկելու ենք այնպիսի հմտություններ, որոնք օգնելու են երեխային գիտակցել սեփական արարքը եւ կրել դրա հետեւանքները առանց պատժի։ Նախ եկեք խոսենք պատժելի արարքը կանխելու հնարավորության մասին։ Շատ տարբեր իրավիճակներում ցանկալի է ոչ թե հասնել այն իրավիճակին, երբ անցանկալի վարքն արդեն կա, եւ փորձել այն շտկել, ուղղել ինչ որ մի մեթոդով, այլ շատ ավելի հեշտ եւ արդյունավետ է փորձել կանխել պատժելի արարքը։ Ինչպես մենք կարող ենք կանխել։ Ունենալով գիտելիքներ մանկավարժության, հոգեբանության, հատկապես տարիքային հոգեբանության վերաբերյալ, շատ հաճախ տարբեր իրավիճակներում մենք կարող ենք կանխատեսել, որ նման իրավիճակում այս երեխան կարող է ունենալ անցանկալի վարք։ Երբ մենք օգտագործում ենք մեր գիտելիքները, հմտությունները, մեր փորձը եւ կարողանում ենք կանխատեսել իրավիճակները, որոնք կարող են անցանկալի վարք առաջացնել, մենք նաեւ կարողանում ենք կանխել այդ պատժելի արարքի առաջացումը եւ ստիպած չենք լինում այդ վարքին արձագանքել։ Եկեք դիտարկենք օրինակով։ Պատկերացնենք մի օրինակ, որ մենք գիտենք, որ այս դասարանական հանձնարարությունը տալու դեպքում կոնկրետ այս մի աշակերտը, ասենք թե Մարիամը, ավելի շուտ է ավարտելու, եւ մենք կարիք ունենք այստեղ նախապես որոշելու, թե ինչ է անելու տվյալ աշակերտը, եթե ինքը մեր կանխատեսածի համաձայն շուտ ավարտի։ Չէ՞ որ հավանականությունը, որ շուտ ավարտելու դեպքում երեխան կսկսի անցանկալի վարք հավերեք շատ մեծ է։ Մենք հանգիստ կարող ենք կանխատեսել, որ երեխան չունենալով զբաղմունք, սկսելու է անել ինչ-որ գործողություններ, որոնք որ մեզ համար կարող են ընկալվել որպես խանգարող։ Օրինակ ինքը կարող է սկսել խոսել, օգնել մյուս երեխաներին, շատ շարժվել դասարանում, ինչը կարող է մյուսներին շեղել եւ անցանկալի վարք ունենալ։ Հետևաբար այս իրավիճակում, եթե մենք նախապես որոշենք ինչ կարող է երեխան անել, մենք կարողանենք իրեն այդ զբաղմունքը ապահովել։ Օրինակ, մենք կարող ենք երեխայի համար ունենալ նոր առաջադրանք, որում նոր ասելով ես նկատի ունեմ անպայման ավելի բարդ առաջադրանք։ Միգուցե մենք երեխային կարող ենք տալ ավելի հետաքրքիր, ավելի ինչ-որ յուրահատուկ առաջադրանք, որ ինքն էլ մոտիվացիա ունենա այս առաջադրանքն անելու։ Օգնելու է ուսուցիչի։ Օրինակ, մենք կարող ենք իրեն ներգրավել մեր համար կարևոր ինչ-որ գործունեության մեջ, օրինակ, ընտրենք իրեն տետրերը բաժանել կամ գրատախտակի վրա դնային հանձնարարությունը գրել եւ այլն։
Միգուցե թույլ ենք տալու նկարել եւ այլն։ Օրինակները տարբեր կարող են լինել, սակայն այստեղ կարևորն այն է, որ մենք նախապես մտածել ենք իրավիճակի մասին, կանխատեսել ենք հնարավոր անցանկալի վարքը եւ դա չունենալու համար մտածել ենք այլ ընտրանքներ, որոնք ըստ կարիքի կկարողանան առաջարկել երեխային։ Սա լավագույնն է, ինչ մենք կարող ենք անել՝ կանխատեսել եւ թույլ չտալ, որ անցանկալի վարքը տեղի ունենա։ Սակայն իհարկե ակնհայտ է, որ ոչ բոլոր իրավիճակներում մենք կարողանանք կանխատեսել եւ նախապատրաստվել այս իրավիճակներին, հետեւաբար պիտի մտածենք նաեւ ինչ անել մյուս դեպքերում։ Օրինակ, մենք կարող ենք նշել, թե ինչով կարող է աշակերտը մեզ օգնել, հա, օգտակար լինել, կարող ենք ինչ-որ դեր տալ աշակերտին։ Օրինակ, պատկերացնենք մի իրավիճակ, երբ երեխան նստած է, նայում է պատուհանի դուրս, երկնքին, երբ ես սովորում էի դպրոցում, իմ ուսուցիչները դրան ասում էին ծավառնել երկնքում, ու միգուցե այս իրավիճակում միջին վիճակագրական ուսուցիչը կարող է ասել՝ դու էլի ծավառնում ես երկնքում։ Սա իրականում բավականին ընդհանրացված արտահայտություն է, որը նաև իր մեջ պարունակում է ինչ-որ մեղադրանք, հա, սկսվում է այսպես բավականին ծանր դու էլի արտահայտություններով, եւ քիչ հավանական է, որ մեզ կօգնի ունենալ ավելի կենտրոնացած աշակերտ։ Փոխարենը մենք կարող ենք ասել. կարող ես ինձ օգնել ու բաժանել տետրել, տալով երեխային ինչ-որ դեր, ներգրավելով նրան ուսումնական պրոցեսում, օրինակ խնդրելով գրատախտակին ինչ-որ բան գրել կամ բացատրել ինչ-որ մի մաս, հա, կամ վերել այսինչ ինչ-որ մի բանը, մենք նրան ավտոմատ կենտրոնացնում ենք ուսումնական պրոցեսի մեջ, առանց նրան վիրավորելու, առանց նրան մեղադրելու, առանց ինչ-որ գնահատականներ տալու։ Հրամանները, հրահանգները, մեղադրանքներն ու գնահատականները շատ ավելի քիչ դեպքերում են արդյունավետ աշխատում, քան օրինակ, երբ մենք երեխային ավելի կառուցողական ձևով ներգրավում ենք ուսումնական գործունեության մեջ։ Երրորդը, ինչի մասին կուզենայի խոսել, արտահայտել է դժգոհությունը, տեսեք, հետաքրքիր ֆենոմեն կա, որ մենք մեծահասակներս ամենատարբեր իրավիճակներում, երբ երեխայի արարքի հետ կապված բացասական զգացողություն ունենք, վարկանում ենք, տխրում ենք, նեղվում ենք եւ այլն, մենք դա ուղիղ չենք արտահայտում, մենք օգտագործում ենք տարբեր մեթոդներ, այսպես միջնորդավորված արձագանքներ ենք ունենում, սակայն ուղիղ երեխային մեր զգացողությունների և մեր զգացմունքների մասին շատ հազվադեպ ենք ասում։ Սա ևս կարող է բավականին խանգարող հանգամանք լինել մեզ համար, և ամենատարբեր իրավիճակներում շատ օգտակար կարող է լինել, որ մենք ուղիղ ասենք մեր զգացողությունների մասին։ Տեսեք, երեխան վազվզում է դասարանում ու էլի ուսուցիչը կարող է ասել՝ «Հելք է, կապիկի նման վազես»։ Հա, շատ տարածված արտահայտություն։ Փոխարենն ինքը կարող է ուղիղ խոսել իր զգացմունքների մասին։ Գիտես, ինձ դուր չի գալիս, երբ դասարանում վազում են։ Տեսեք, ինձ դուր չի գալիս, երբ դասարանում վազում են, արտահայտությունը անդեմ արտահայտություն է։ Այստեղ չկա մեղադրանք, այստեղ չկա անձնավորում, խնդիրը քո մեջ չէ, գագիկ, որ դու այս պահին վազում ես դասարանում։ Խնդիրը նրա մեջ է, որ դասարանում, երբ վազում է, ինձ դուր չի գալիս։ Հարցը ոչ թե դու ես, այլ հարցը վազելն է դասարանում, հա։ Այսինքն մենք այստեղ անձնավորումը անձին շեշտելու փոխարեն շեշտում ենք կոնկրետ գործողությունները։ Երբ երեխան զգում է այդ մեղադրանքն իր հանդեպ, ինքը նաև այդքան էլ պատրաստ չի լինում մեզ հետ համագործակցելու, երբ մենք սա ասում ենք անդեմ արտահայտության ձևով, շեշտելով մեր զգացողությունը, եւ եթե կոնտակտը, հա, ուսուցչի եւ աշակերտի միջև նորմալ է կամ դրական վստահելի հարաբերություններ, աշակերտը անպայման հաշվի է առնում ուսուցչի զգացողությունը եւս։ Հետևաբար, եթե մենք կարողացել ենք ձևավորել այդ հարաբերությունները եւ մենք խոսում ենք մեր զգացմունքների, աշակերտները հիմնականում հաշվի են առնում մեր զգացողությունն իրենց վարքը կառուցելիս։ Հաջորդ հմտությունը մեր ակնկալիքները ձևակերպելուն է վերաբերվում։ Նորից նույն դասալեսումների իմպորտին ցույց է տվել, որ շատ ավելի հաճախ ուսուցիչները շեշտը դնում են նրա վրա, թե ինչ չանի աշակերտը, քան նրա վրա, թե ինչ ինքն անի։ Մինչդեռ արդյունավետության տեսանկյունից կրկին շատ ավելի արդյունավետ է երեխային ցույց տալ, թե մենք ինչ ենք սպասում, որ ինքը կանի, ինչն է մեզ համար ընդունելի եւ ինչ մենք կցանկանայինք տեսնել իր վարքում։
Ան շատ կարևոր է սրա մասին եւս ուղիղ խոսել աշակերտի հետ։ Պատկերացնենք մի իրավիճակ, որ աշակերտը առաջադրանքը կիսատ է թողել եւ միգուցե մենք այսպես կիսահեգնական որպես ուսուցիչ իրեն կողենք ասել, չգիտես ինչու խաղդ, երբեք կիսատ չես թողնում։ Նորից մեղադրանք, նորից հա որոշակի հեգնանք, փոխարենը մենք կարող ենք ասել, ես ակնկալում եմ, որ դու կապարտես շարադրությունը։ Տեսեք ինչքան պարզ է, ինչքան հեշտ է, սակայն շատ իրավիճակներում մենք չգիտես ինչու այս հեշտ եւ պարզ ճանապարհով չենք գնում, ուղիղ չենք ասում մեր ակնկալիքը։ Մենք անընդհատ շեշտադրում ենք բացասական վարքը, ինչ երեխան չանի։ Մինչդեռ խիստ կարևոր է ցույց տալ ցանկալի վարքը, ցույց տալ դրական վարքը, շնորհակալություն հայտնել դրական վարքի համար։ Շեշտադրել այն, թե մենք ինչ ենք ակնկալում, որ երեխան այս իրավիճակում կանի։ Եվ մենք նաև կարող ենք երեխային ցույց տալ, թե ինչպես ինքը կարող է իր արարքը շտկել։ Տեսեք, ի տարբերություն առաջին հմտության, որի մասին մենք խոսեցինք, այնտեղ ասում էինք, որ երեխային կարող ենք դեր տալ, խնդրել իրեն օգնել, այս իրավիճակում արդեն կարծես թե դեպքը ավարտվել է, օրինակ երեխան արդեն թափել է սեղանի վրայից ինչ որ իր է, եւ հիմա մեր արձագանքը որպես մեծահասակ ավելի շատ ուղված է նրան, որ մենք օգնենք երեխային շտկել իր արարքը։ Տեսեք, եկեք դիտարկենք օրինակով։ Պատկերացնենք, որ ինչ որ վիճաբանություն է տեղի ունեցել դասարանում, եւ ուսուցիչը կարող է ասել ամեն անգամ՝ դու Մարինե, ինչ որ մեկի հետ կռվի մեջ ես ընկնում, հերիք է։ Մյուս կողմից, եթե մենք փորձենք իմ ասած տարբերակը դիտարկել, մենք կարող ենք ասել, անհրաժեշտ է ներողություն խնդրել դասընկերոջիցը, ում հրեցի, եւ իրենք տեղը դասավորել նրա սեղանից թափված իրերը։ Այս երկրորդ տարբերակում մենք ոչ թե պարզապես մեղադրում ենք երեխային, այլ ցույց ենք տալիս իրեն, որ շատ է, տեսա, որ հրել ես ընկերոջդ եւ իրերը թափվել են։ Արի միած հասկանանք, դու ինչպես կարող ես այս իրավիճակը շտկել։ Իտեպ շատ ցանկալի է, որ մենք որպես մեծահասակ ոչ թե ամիջապես լուծում առաջարկենք ու ասենք դու կարող ես այսպես անել, այլ հեկուս իրեն հարցնենք՝ դու ինչ ես կարծում, ինչպես կարող ենք այս իրավիճակը շտկել, դու ինչ կուզեիր անել այս իրավիճակում։ Եվ միայն այն դեպքում, երբ տեսնենք, որ երեխան ինքնուրույն լուծումը չի գտնում, ինքը կարծողական լուծում չի գտնում, այդ դեպքում արդեն մենք էլ իրեն կարող ենք օգնել, ուղղորդել, ինչպես ինքը իր արարքը շտկի, որովհետև նորից բավարար չէ երեխային ցույց տալ, որ ինքը ինչ-որ մի բան սխալ է արել, վատ է արել, հա։ Մեր նպատակն է օգնել երեխային այդ վարքը շտկելու հարցում, եւ հետեւաբար մենք որպես մեծահասակ այստեղ կարիք ունենք մի քիչ իրեն ուղղորդելու, ոչ թե հրամայելու, այլ ուղղորդելու, թե ինչ արժե անել, երբ դու այս անցանկալի վարքն արդեն ցուցաբերել ես, որովհետեւ նաեւ լինում են իրավիճակներ, երբ երեխան մտածված նպատակահուված չի արել ինչ-որ գործողություն եւ կարծես ինքն էլ չգիտի այդ պահին այդ սխալի հետ ինչ կարող է անել։ Կարևոր է դասամ ստեղծել այնպիսի միջավայր, որ երեխան էլ զգա, որ սխալվելը նորմալ է, միջավայր, որտեղ ուսուցիչն էլ կարող է երբեմն սխալվել, սակայն կարևոր է ոչ թե այն, որ մենք ընդհանրապես չսխալվենք, այլ կարևոր է այն, թե մենք ինչ ենք անում այդ սխալի հետ։ Կարևոր է աշակերտներին սովորեցնել, որ սխալներից հետո մենք կարիք ունենք ավելի շատ ժամանակ անցկացնելու, որպեսզի հասկանանք, մտածենք, թե ինչպես այս արարքը շտկենք, ինչպես անենք, որ այս արարքը չկրկնվի, եւ խոշոր հաշվով ինչ պտուղներ կարող ենք քաղել այս իրավիճակին։ Տալ ընտրության հնարավորություն, նորից շատ կարևոր է, եւ ինքնույնության զարգացման տեսանկյունից, որոշումների կայացման հմտությունը զարգացնելու տեսանկյունից, տարբեր իրավիճակներում օգնել երեխային ընտրել ինչ-որ տարբերակներից մեկը կամ մի քանիսը միգուցե։ Փոխարենը ասել, եթե մի անգամ եք քեզ խոսելիս տեսնեմ, անբավարար է ստանալու, սա իդեպ սպառնալիք է, որը նույնպես շատ քիչ դեպքերում է արդյունավետ աշխատում, մենք կարող ենք փորձել դասի ժամին ընկերների հետ չեն խոսում։ Դու կարող ես պատասխանել դասը կամ սպասել դասամիջոցին։ Տեսեք, ամենասկզբում մենք հստակ ներկայացրեցինք սահմանափակում՝ դասի ժամին ընկերների հետ չեն խոսում։ Նորից, այստեղ մենք ոչ թե մեղադրեցինք, ոչ թե օգտագործեցինք դու արտահայտություն ասելով դու էլի խոսում
ես, այլ այստեղ մենք անդեմ արտահայտություն ենք հա օգտագործում, ցույց տալով նորից, որ խնդիրը կոնկրետ քո մեջ չէ, այլ խնդիրը նրա մեջ է, որ կա կանոն դասի ժամին ընկերների հետ չխոսել, իհարկե այն դեպքերը, երբ խմբային աշխատանքին կանոն եւ ուսուցիչը թույլ է տալիս իրար հետ կիսվել մտքերով, բացառություն է։ Դու կարող ես պատասխանել դասը կամ սպասել դասամիջոցին։ Այստեղ կարծես մենք երեխային ցույց ենք տալիս, որ ես տեսնում եմ, հասկանում եմ, որ դու ուզում ես խոսել, քո պահանջմունքը իմ համար հասկանալի է, բայց քանի որ մենք կանոն ունենք, որ դասի ժամին չենք խոսում, դու կամ կարող ես գալ պատասխանել դասը, այսինքն խոսել դասի մասին, բավարարել խոսելու քո պահանջմունքը, բայց դասի մասին խոսելով, կամ եթե ուզում ես հենց ընկերներիդ հետ խոսել, ուրեմն պիտի համբերես միջև դասամիջոցը կա եւ այդ ժամանակ կկարողանաս խոսել։ Տեսեք, այստեղ կարող ենք շատ տարբերակներ առաջարկել, ոչ թե երկու, այլ 3 տարբերակ, 4 տարբերակ, հա միգուցե երեխան ինքը իր տարբերակը կարող է առաջարկել, սակայն ընդհանուր առմամբ օգտակար է ունենալ այս ընդհանուր հնարավորությունը, քանի որ դա կխթանի երեխաների ինքնուրույնությունը, որոշումների կազմման ունակությունը, ինչպես նաև կօգնի նրանց պատասխանատվություն վերցնել սեփական ընդդրության համար, քանի որ եթե ընտրել է այդ տարբերակը, մենք հետևողական ենք լինելու, որ այդ տարբերակը ամբողջությամբ իրականացվի։ Գործողություն կատարել։ Կարող են լինել նաև ծայրահեղ իրավիճակներ, երբ որ մենք երեխային տվեցինք այդ ընտրությունը, ժամանակ տվեցինք ընտրությունն իրականացնելու համար, սակայն այնուամենայնիվ տեսնում ենք, որ երեխան դժվարանում է եւ այդպես էլ այդ ընտրությունը չի կատարում, ոչ մի գործողություն, այսպես ասած, չի ձեռնարկվում։ Այս իրավիճակներում մենք ինքներս ենք, հա, փորձում գործողություն ձեռնարկել։ Եկեք իրավիճակը իրավիճակով դիտարկենք։ Պատկերացնենք, որ երեխան օրինակ հեռախոսն է, հա, օգտագործում դասի ժամին, ինչը մեզ համար անթույլատրելի է, եւ փոխարեն սպառնալիք օգտագործելու ու ասելու, այ հիմա կտեսնես թե տնօրենը, թե տնօրենին ինչ պատասխան ես տալու, մենք կարող ենք արդեն բուն գործողություն ձեռնարկել ասելով. տեսնում եմ, հեռախոսը տպահելու օգնության կարիք ունես եւ հեռախոսը պարզապես վերցնել։ Հիշենք, որ այս իրավիճակում անպայման կա համատեքստ։ Մենք առանց նախկին, այսպես ասած, հմտությունների միանգամից գործողություն չենք կատարում։ Այս մեթոդը մենք կիրառում ենք նախկինների հետ համատեղ եւ նախկինների չաշխատելու դեպքում։ Այս իրավիճակում մենք երեխային արդեն արձագանքել ենք, ասել ենք շատ հստակ անդեմ արտահայտությամբ, որ դասի ժամին հեռախոս չեն օգտագործում, տվել ենք իրեն ընտրության հնարավորություն, խնդրում եմ կամ հեռախոսը դիր պայուսակից մեջ, կամ հեռախոսը դիր ուսուցչի սեղանին, տվել ենք որոշակի ժամանակ, որպեսզի երեխան այդ ընտրությունը կատարի եւ իրականացնի, սակայն տեսնելով, որ սրանք չեն աշխատում, միևնույնն է, երեխան չի ընտրում, ժամանակը ձգվում է եւ վարկը շարունակվում է, այս դեպքում արդեն նորից երեխային զգուշացնելուց հետո, ասելուց հետո, որ չնայած կանտրություն հեռախոսը պահելու կամ ինձ տալու, տեսնում եմ, որ դու դեռ որոշում չունես, հետևաբար ասեմ, որ եւս 1 րոպե անց ես ստիպած եմ լինելու հեռախոսը քո ձեռքից վերցնել, հա։ Այս հուշացումից հետո միայն, եթե երեխան այնուամենայնիվ հեռախոսը չի պահում, մենք առանց ագրեսիայի, առանց գոռալու, առանց երեխային ցավեցնելու հեռախոսը պարզապես վերցնում ենք։ Բայց նորից եմ ուզում շեշտադրեմ, մենք սա չենք անում առանց այդ զգուշացումների, անպայման նախապես երեխայի հետ համաձայնության ենք գալիս դրա շուրջ, անում ենք սա առանց ինչ-որ վիրավորանքների, բղավոցների եւ այլն, եւ այս մեթոդը պահում ենք ավելի շատ ծայրահեղ դեպքերի համար, եթե մեր կիրառած նախորդ հմտությունները չեն աշխատում։ Ամեն դեպքում սա մի հմտություն է, որին այդքան հաճախ չարժե դիմել, ավելի շատ սա կիրառել այն իրավիճակներում, երբ կարծես թե մյուսները տեսնում ենք, որ չեն աշխատում, բայց անպայման փորձել ենք, նոր ենք ասում, որ չեն աշխատում։ Եվ ելի մի շատ կարևոր կետ՝ թույլ տալ երեխային զգալ իր արարքի հետևանքները։ Տեսեք, շատ կարևոր է, որ երեխան զգա, որ իր անցանկալի արարքը ունի ինչ-որ հետևանքներ։ Եկեք դիտարկենք օրինակով։ Երեխան դիցուք չի ավարտել իր աշխատանքը, դասի ժամին շեղվել է, ընկերների հետ է խոսել, այլ բաներով է զբաղվել, ինչի արդյունքում չի հասցրել առաջադրանքն ավարտել։
Այս դեպքում մենք միգուցե կարող ենք երեխայի հետ քննարկել նախապես նորից անպայման պայմանավորվել, որ այն աշակերտները, ովքեր դասի ժամանակ չեն հասցնի առաջադրանքը եւ չեն հանձնի, իրենք դա պետք է ավարտեն դասամիջոցի ժամանակ։ Եվ այս պարագայում մենք եթե ունենք այդ պայմանավորվածությունը, եթե արդեն դասը ավարտվեց եւ տեսնում ենք, որ երեխան չի ավարտել, նորից առանց ագրեսիայի շատ հանգիստ երեխային ասում ենք, որ խաղում եմ, բայց այսօր դասամիջոցի խաղեն միանալ չես կարող, քանի որ կիսատ է մնացել առաջադրանքը, հա, ու կարողանաս միանալ առաջադրանքը անելուց հետո։ Այս պարագայում տեսեք, կա շատ մեծ տարբերություն զրկելու եւ հետեւանքը կրել թույլ տալու միջեւ, հա։ Օրինակ, եթե մենք երեխայի հետ նախապես չպայմանավորվեինք որևէ բանին, այդ պահին չավարտելու մենք իրեն ասենք՝ դու զրկվեցիր դասամիջոցից, սա ավելի շատ, հա, պատժին մոտ արձագանք է։ Իմ ասած տարբերակում, երբ մենք օգնում ենք երեխային գրել իր արարքի հետևանքը եւ հետեւաբար պատասխանատվություն վերցնել իր վարքյան, հա, մենք իր հետ նախապես պայմանավորվում ենք, որ կան այսպիսի կանոններ, որ մենք առաջադրանք տանում ենք այս պահին, եթե չեն կարել, ստիպված օգտագործում ենք դասամիջոցը։ Այս պարագայում դասամիջոցից ոչ թե զրկում ենք երեխային, այլ առաջադրանքը չանելու արդյունքում ինքը կրում է հետևանք, եւ հետևանքը կանգնում է նրանում, որ ինքը առաջադրանքը անել շարունակում է դասամիջոցի ժամանակ։ Կարծում եմ, զգում եք տարբերությունները արձագանքի այս երկու ձևերի միջեւ։ Նույն այդ տնողների հետ կապած օրինակ կարող է լինել, որ երեխան երբ իր տնային առաջադրանքը չի անում, հաճախ տնողը ինքն է նստում երեխայի փոխարեն անում, դրանով իսկ թույլ չտալով, որ աշակերտը գնա դպրոց ու կրի առաջադրանքը չանելու հետևանքը։ Եվ այն պահին, երբ տնողը թույլ կտա, հա, երեխային առանց թեկուզ անելու տվյալ օրը գնալ դպրոց եւ ուսուցիչն էլ իր հերթին երեխային կարծագանքի ցույց կտա, որ այդքան էլ ընդունելի չէ առաջադրանք չանելը, այս դեպքում նոր երեխան կկարողանա կրել իր արարքի հետևանքները, քանի դեռ ինչ որ մեկն անընդհատ անում է իր փոխարեն, ինքը պարզապես դրա հետևանքը չի կրում եւ վարքը շարունակվում է, որպեսզի երեխան կարողանա իր վարքը փոխի, ինքը պիտի նաեւ տեսնի, որ այդ վարքն ունի ինչ որ հետևանքներ։ Եվ տարբեր հմտությունների մասին խոսեցինք անցանկալի վարկը կանխելու մասին, երեխային, հա, օգնականի, այսպես ասած, կամ ինչ որ դեր տալու միջոցով գործունեության մեջ, ուսումնական գործունեության մեջ ներառելու մասին, խոսեցինք այն մասին, որ մենք կարող ենք երեխային ընտրություն տալ, անհրաժեշտության դեպքում գործողություն ձեռնարկել, ցույց տալ իրեն ինչպես կարող է այդ արարքը շտկել, խոսեցինք այն մասին, թե ինչքան կարևոր է ուղիղ խոսել սեփական զգացմունքներից եւ հստակ արտահայտել, որն է ցանկալի վարկը, հստակ ասել, թե մենք ինչ ենք երեխայի ակնկալում։ Այս բոլոր հմտությունների համատեքստում կուզենայի նաև մի ամփոփում անել եւ ներկայացնել սահմանափակումներ ներկայացնելու փոքրիկ սխեմա, երբ մենք փորձում ենք երեխային ինչ որ մի բան, այսպես ասած, արգելել կամ իր համար սահմանափակել, շատ արդյունավետ կլինի, եթե մենք օգտագործենք այս 4 քայլերը։ Տեսեք, առաջին քայլի դեպքում մենք պարզապես նկարագրում ենք փաստը, արձանագրում ենք իրավիճակը։ Ինչ է նշանակում նկարագրել փաստը կամ արձանագրել իրավիճակը։ Նշանակում է իրավիճակին նայել այնպես, կարծես սենյակում կա տեսախցիկ, հա։ Ինչ կֆիքսեր տեսախցիկը։ Տեսախցիկը չունի էմոցիաներ, չունի սուբյեկտիվ ընկալումներ, չունի գնահատականներ, եւ տեսախցիկը չի կարող ասել, օրինակ, դու վատ արեցիր կամ սա ինչ անդաստիրակություն է եւ այլն, հա, սրանք բոլորը գնահատականներ են, որոնք մենք ամեն մեկս տալիս ենք մեր սեփական ընկալումների վրա հիմնվելով։ Սակայն եթե թողնենք մի կողմ այդ հույզերը, ընկալումները եւ զուտ արձանագրենք փաստերը այնպես, ինչպես դա կաներ տեսախցիկը, օրինակ, տեսախցիկը կարող է ֆիքսել, որ ինչ որ մեկը հարվածեց, ինչ որ մեկի թշին, տեսախցիկը կարող է ֆիքսել, որ գրիչները թափված են նստարանների արանքում, տեսախցիկը կարող է ֆիքսել, որ մի երեխան նայում է մյուս երեխայի տետրի մեջ, հա, առանց դրանց ինչ որ գնահատական տալու, ենք պարզապես արձանագրում ենք փաստը, տեսնում են, որ դու նայում ես ընկերոջդ տետրի մեջ։ Երկրորդ քայլով մենք խոսում ենք մեր զգացմունքների մասին եւ ներկայացնում ենք երեխային, թե իր այդ արարքը ինչ զգացողություն է մեզ մոտ առաջացնում, հա, երբ տեսնում եմ, որ նայում ես ընկերոջդ տետրի մեջ, բարկանում եմ,
սրա մասին այսօր բավականին խոսեցինք, հա, մեր զգացմունքը ներկայացնելու մասին։ Երրորդ կետում փորձում ենք ներկայացնել ինչ որ բացատրություն այդ զգացմունքի հետ կապված կամ նաև ինչ որ հետևանք, հա։ Եվ տեսնում եմ, որ նայում ես ընկերոջը տետրի մեջ, բարկանում եմ, քանի որ այս թեստը, հա, գիտելիքը ստուգելու համար է։ Իսկ տալիս ենք երեխային փոքրիկ բացատրություն, թե ինչու ենք մենք բարկանում կամ ինչու ենք մենք, հա, սա սահմանափակում, որովհետև իմաստը այն չէ, որ թեստի միջոցով ինքը ստանա բարձր գնահատական։ Իմաստը նաև, որ ես որպես ուսուցիչ հասկանամ, ինչքանով է տվյալ աշակերտը յուրացրել տվյալ նյութը, հետևաբար երեխան էլ կարիք ունի այս հաղորդակցությունը հստակ ստանալու։ Եվ չորրորդ կետում, եւ միգուցե ամենակարևոր կետում, մենք երեխային փորձում ենք տալ նաև ինչ որ այլ ընտրանքներ։ Իսկան մենք ոչ միայն երեխային, այսպես ոչ թե երեխային դնում ենք վատ իրավիճակի մեջ, որ ինքը չիմանա ինչ անի, այլ նաև իրեն ցույց ենք տալիս այդ իրավիճակից ինչ տարբերակներ կան, ինչպես ինքը կարող է այդ իրավիճակում գործել, հա։ Եթե տեսնում եմ, որ նայում ես ընկերոջը տետրի մեջ, բարկանում եմ, քանի որ դա թույլ չի տա ստուգել քո գիտելիքը, դու կարող ես տեղդ փոխել կամ դու կարող ես հարցը տուղել ին, հա, մենք առաջարկում ենք երեխային ինչ որ այլ ընտրանքներ, եթե դու դժվարանում ես այս պահին, չգիտես ինչպես գրել, կամ ինձ հարցրու, կամ էլ գնա հիմա մի հատ ուրիշ տեղ նստի, որպեսզի ես վստահ լինեմ, որ դու այլևս չես նայել, ու երեխան այստեղ կկարողանա իր ընտրությունը կատարել եւ գրել նաեւ իր այդ արարքի հետևանքը։ Այն իրավիճակներում, երբ մենք մի փոքր ավելի շատ ժամանակ ունենք, օրինակ սա կարող է շատ կիրառելի լինել դասղեկների դեպքում, ովքեր որ երեխաների վարքի հետ կապված եւս շատ հաճախ արտականգնելու կարիք են ունենում, կարող եմ առաջարկել խնդրի համատեղ լուծման մեթոդը, երբ մենք երեխային հրավիրում ենք զրույցի, խոսում ենք իրավիճակի հետ կապված մեր զգացմունքների, մեր պահանջմունքների մասին, ասում ենք, որ օրինակ տեսնում եմ, որ պարբերաբար դասի ժամանակ դու նստած ես լինում հետեւում, ավելի շատ, հա, այլ բաներով է զբաղվում, դժվարանում է կենտրոնանալ, եւ դրա հետ կապված ես էսեսել զգացմունքներն ունեմ, հետո անպայման իրեն ենք լսում, հա, կամ միգուցե նաեւ հակառակը, սկզբում իրեն ենք լսում, հետո ինքներս ենք մեր զգացմունքներից խոսում, հա, սկզբում նաեւ իրեն ենք խոսում, ցույց տալ, որ ես հասկանում եմ քո զգացմունքները, հա, միգուցե այս իրավիճակում դու էսեսել բաներն ես զգում, միգուցե քեզ դեմ հետաքրքիր չի կամ ընկերուհուդ է ուզում ուշադրությունը գրավել ինչ-որ ձևով եւ այլն։ Ուզում երեխային ենք ցույց տալիս, որ մենք իրեն հասկանում ենք, մի քիչ էլ մեր մասին ենք խոսում, ու հետո ասում ենք, որ ամեն դեպքում այս իրավիճակը ինչ-որ լուծման կարիք ունի եւ հրավիրում ենք իրեն միասին այդ լուծումը գտնելու, արի մի հատ միասին նստենք ու փորձենք հասկանալ, ինչպես կարող ենք այս իրավիճակը երկուսիս համար ձեռնտու փող շահավետ ձևով լուծել։ Եվ փորձում ենք գրել այն բոլոր հնարավոր տարբերակները, որոնք մենք կարող ենք կիրառել, իր առաջարկներն են գրում, մեր առաջարկներն են գրում այս փուլում, առանց գնահատելու, առանց քննադատելու, անգամ խենթ գաղափարները հավաքագրում ենք, եւ միայն 5-րդ կետում միասին որոշում ենք ու փորձում ենք ընտրել մի այնպիսի տարբերակ, որը կիրառելի կլինի եւ մեր եւ իր կողմից, եւ որոշելով կիրառել այս մեթոդը, հետեւողական ենք լինում դրա իրացման, իրականացման հարցում։ Պատժի այլ ընտրանքների մասով այս պահին այսքանն էի ուզում ասել, իհարկե եւ պատժի եւ խրախուսանքի մասին կարելի է շատ երկար խոսել, սակայն որպեսզի հասցնենք, կուզենայի նաեւ մի փոքր արդյունավետ խրախուսանքի մասին խոսել։ Խրախուսանք ասելով նկատի ունենք մեր դրական վերաբերմունքի դրսևորումը անձի կամ առարկի նկատմամբ, եւ կուզենայի ասել, որ գիտեմ խրախուսանքի հետ կապված հաճախ ուսուցիչները մտավախություններ են նաեւ ունենում, որ եթե շատ խրախուսեն աշակերտին, միգուցե անտեղի ղեր բարձր ինքնագնահատական աշակերտի մոտ ձևավորվի, ինչը եւս կարող է խանգարել, սակայն ասեմ, որ այդ վտանգը արդարացված է ոչ արդյունավետ խրախուսանքի դեպքում, եթե մենք աշակերտին արդյունավետ ենք խրախուսում, դրա շանսերը շատ ավելի քիչ են լինում, այդ վտանգները շատ ավելի քիչ են լինում։ Իսկ արդյունավետ խրախուսանքի եւ ոչ արդյունավետ խրախուսանքի տարբերությունները այս ապուսակի միջոցով ենք փորձել ներկայացնել։ Տեսեք, ոչ արդյունավետ խրախուսանքի դեպքում մենք ավելի կարճաժամկետ արդյունք ենք ունենում, արդյունավետի դեպքում շատ ավելի որակական փոփոխություն ենք ունենում։ Ամենամեծ տարբերություններից մեկը կայանում է նրանում, որ արդյունավետ խրախուսանքը միշտ անկեղծ է։
ասվում է այն դեպքում, երբ մենք իսկապես այդպես ենք զգում։ Այն դեպքերում, երբ մենք չափազանցնում ենք, երբ այդպես չենք զգում ուղղակի, այսպես արհեստականորեն փորձում ենք ասենք երեխային ինչ-որ ձևով ոգևորելու համար, հա, այս իրավիճակներում դա պարզապես չի աշխատում, որովհետև երեխան անմիջապես զգում է, եթե դա անկեղծ է, դա օգնում է իրեն, այսպես ասած, ավելի լավ հասկանալ եւ գնահատել իրեն։ Սակայն եթե դա այդքան էլ անկեղծ չէ, շատ ընդհանրացված է, երեխան կարող է անգամ անհանգստանալ, դագնապել, պարտավորված զգալ, թերարժեք զգալ։ Տեսեք, ոչ արդյունավետ խրախուսանքը հիմնականում շատ ընդհանրացված է։ Ապրես, կեցես, դու լավագույնն ես, դու ամենալավ աշակերտն ես։ Եվ սա իրականում բացի դրական զգացողություններից կարող է նաև բացասական զգացողություններ առաջացնել, որտեղ երեխան կարող է ասել անհանգստանալ, ինչ է նշանակում լինել ամենալավը, բայց ես ախր տեսել եմ, որ Տիգրանը ինձանից ավելի լավ էր ընդ քիրը լուծել։ Հիմա ես ո՞նց եմ կարողանալու արդարացնել այս ամենալավը լինելը, հա, կամ ինչ որ պարտավորվածություն երեխան կարող է զգալ։ Արդյունավետ խրախուսանքը ոչ թե այսպիսի ընդհանրացված բառեր է պարունակում, այլ կոնկրետ նկարագրություն է պարունակում կոնկրետ գործողությունների հետ կապված։ Տեսեք, օրինակի վրա կարող ենք դիտարկել։ Ոչ արդյունավետ խրախուսանքի դեպքում մենք պարզապես ասում ենք՝ դու վերջապես դառնում ես գովերի աշակերտ, կամ դու ամենալավն ես, ինչ որ ընդհանրացված բառ է։ Արդյունավետ խրախուսանքի դեպքում մենք կոնկրետ նկարագրում ենք։ Ես վերջերս նկատում եմ, որ տնայինները ավելի որակով է սանում, տետրերը ավելի կոկիկ են, շարադրությունները ժամանակից շուտ է ավարտում, բառերի ուղղագրության վրա է աշխատում։ Այս երկրորդ տարբերակում, տեսեք, ընդհանրացումներ չկան, ուսուցիչը հստակ շեշտադրումներ է անում։ Տետրը կոգիկ է, շարադրությունը ժամկետից շուտ է դրված, բառերի ուղղագրության մեջ սխալներն ավելի քիչ են, հա։ Եվ այս արձագանքի արդյունքում երեխան կարողանում է սովորել եւ ճանաչել, գնահատել իրեն եւ իր ուժեղ կողմերը։ Մինչդեռ այս ընդհանրացված արտահայտությունները իհարկե ինչ որ արդյունավետություն կարող են ունենալ, չեմ պնդում, որ երբեք ոչ մի իրավիճակում մենք դրանք չկիրառենք։ Նորմալ է, որ կարող են լինել իրավիճակներ, երբ մենք այսպես ավելի արագ եւ ավելի ընդհանրացված կարծագանք ենք, սակայն այն պիտի հիշենք, որ դրանք շատ ավելի քիչ արդյունավետություն ունեն, քանի որ ոչ միշտ են օգնում երեխային ավելի լավ հասկանալ եւ ճանաչել իրեն։ Եկեք պատկերազարդ օրինակի միջոցով նայենք, ծնողի դպրոցում մենք այսպիսի պատկերազարդ օրինակներ շատ ենք սիրում։ Տեսեք, առաջին մասում ձախ կողմում մենք գնահատական ենք տալիս։ Շատ լավն է, դու շատ լավ ես գրում։ Եվ երեխան ունենում է հարց, նա լուրջ է ասում։ Այսինքն երեխան կարծես վստահ չէ, որ ուսուցիչն իսկապես հավանել է։ Աջ կողմում ուսուցիչը նկարագրում է, թե ինչ է ինքը տեսնում կամ ինչ է զգում։ Ես շատ հուզվեցի արծվի մասին քո այս ոտանավորին։ Հատկապես դուր եկավ ինձ հսկա թևերի հանդարտ ռիթմը բառերը։ Եվ այս նկարագրությունից հետո երեխայի մոտ առաջանում է զգացում. Ես փաստորեն կարողանում եմ ոտանավոր գրել։ Վաղը մենք ուրիշն ենք գրեմ։ Տեսեք, եթե առաջին դեպքում երեխան կասկածում էր արդյոք ճիշտ է ասում, բնական է թե ոչ, երկրորդ դեպքում երեխայի մոտ ձևավորվեց այդ կոմպետենտության զգացումը, որ ես կարող եմ ուսումնական գործունեության մեջ, ուսումնական մոտիվացիայի տեսանկյունից աշակերտի կոմպետենտության զգացումը խիստ կարևոր նշանակություն ունի։ Երեխան կարող է արդյունավետ սովորել, եթե նա ունի այդ զգացումը, վստահությունը, որ ես կոմպետենտ եմ, ես կարող եմ սովորել, ինձ մոտ կստացվի, եւ հենց արդյունավետ խրախուսանքի, նկարագրողական խրախուսանքի միջոցով մենք կարող ենք երեխայի մոտ այդ զգացումները առողջ ինքնագնահատականը ձևավորել։ Տեսեք, փոխարենը այսպես ընդհանուր ասելու, դու հիանալի աշակերտ ես, տվյալ պարագայում ուսուցչուհին, տեսեք, ինչքան գեղեցիկ նկարագրում է. «Անի, դու ինձ զարմացրեցիր, դու այնքան ծառ էիր շարադրել, թե ինչ էր քեզ փոխանցել իմ գործընկերը»։ Որ ես կարդացի եւ անմիջապես հասկացա, թե ինչու է ժողովը հետաձգվում, ում ես պետք է զանգեմ եւ ինչ պետք է փոխանցեմ։ Շնորհակալ եմ։ Այո, ինձ կարելի է վստահել, ասում է Անի։ Մեկ այլ օրինակում, տեսեք, երբ մենք այդքան շատ երկար մանրամասն նկարագրելու ժամանակ չունենք, մենք միևնույնն է կարող ենք օգտագործել նկարագրողական արդյունավետ խրախուսանք, սակայն ավելի կարճ տարբերակով։ Դու պաշտպանեցիր քո ընկերոջը, թեև բոլորը նրան ծաղրում էին։ Դա ես անվանում եմ ընկերասիրություն, հաջություն եւ այլն, հա, շատ ավելի փոքրիկ նկարագրում եւ վերջում ինչ որ ամփոփում 1-2 բառով։ Սա կոչվում է ընկերասիրություն, դա քաջություն է։
Եվ նաև այս թեկուս կարճ ամփոփման միջոցով մենք նորից երեխային շատ ավելին ենք ասում իր մասին, քան պարզապես ընդհանուր գնահատականները։ Ամփոփելով կուզեի ասել, որ արդյունավետ խրախուսանքի շնորհիվ մենք սկսում ենք իսկապես տեսնել, իսկապես լսել, իսկապես նկատել, իսկապես զգալ երեխայի ուժեղ կողմերը, եւ երեխաները իրենք էլ մեր արձագանքի շնորհիվ սկսում են ճանաչել իրենց ուժեղ կողմերը, եւ հենց այս ուժեղ կողմերը ճանաչելը առողջ ինքնագնահատականը շատ կարեւոր հիմք են հանդիսանում երեխայի ամբողջ հետագա կյանքի համար, այս փուլում ձևավորելով այդ առողջ ինքնագնահատականը։ Մենք շատ նպաստում ենք, որ ապագայում մեր աշակերտները լինեն ավելի հաջողակ, ավելի ինքնավստահ։ Հիմնականում այսքանն էի ուզում ասել, շատ շնորհակալություն, որ միացել էիք, շատ հետաքրքիր հարցեր եմ այստեղ նաև տեսնում, քանի որ ժամանակը սուղ է, այդ հարցերին միգուցե չենք կարողանա այս պահին պատասխանել, սակայն կարող եք դրանք հետագայում գրել եւ անպայման կփորձենք արձագանքել։ Շնորհակալություն, որ միացել էիք, շնորհակալություն նաեւ կազմակերպիչներին այս հնարավորության համար։ Բոլորիդ մաղթում եմ լավ օր։